Աշտոնի հաստատում ինչ որ հարցեր դարձրել է ժամանակից, բացի այդ էլ ծերերի հետ կապված հարցը երևի պետք է քննարկվի քնչական կոմիտեի նախարարված քրեական գործի շրջանակում։ Մարտերի պաշտոնը իմ գործողության հետ ոչ ոք չի, այսինքն փաստաբանի աշխատանքի հետ որևէ խոչընդոտ չի արվել։ Բայց շահերի բախում չէ։ Ոչ։ Ոչ։ Ինչ պաշտոն ճանաչել եք նախ։ Այո։ Որևէ ավգորտն ենք անցել։ Իսկ ընդհանրապես ծեծին ինչպես է վերաբերում, հա, յուրաքանչյուր բռնության, դեմ եմ յուրաքանչյուր բռնության իհարկե, բայց այս հարցերի հետ կապված ճիշտ կլինի, որ քնչական կոմիտեն իր ընդհանրությունները ձեզ ասի կամ գործի վերաբերյալ տեղեկություն տա, որտեղ այս գործի հետ կապված հարաբերություններ ունեի։ Դուք փաստաբան եք եղել, մարսպետ ինչ գործնական հարաբերություններ եք առնչել նրա հետ։ Իրավական առումով։ Այսինքն ես փաստաբան եմ եղել իմ գործունեության շրջանակներում բազմաբնույթ հարցերի վերաբերյալ ստացել եմ խորհրդատվություն։ Այսինքն աշխատել եք միասին։ Եղել են դեպքեր, որ որոշակի հարցերի վերաբերյալ աշխատակա իրականացրել։ Մարսպետը հրաժարական տվեց հենց այդ միջադեպից հետո, եւ այս միջադեպից հետո ձեր նշանակումը այն պարագայում, երբ որ դուք այն խորհրդականի փաստաբան եք, ով ներգրաված է այս փուլում, մարսպետի հրաժարականը ձևական բնույթի չի ստանում։ Ոչ, ոչ, մարսպետի հրաժարականը չի կարա ձևական բնույթ ստանա, ըստ էության մարսպետն է որոշում իր հրաժարականի ձևական լինելը կամ չլինելը, բայց իմ կարծիքով մարսպետի հրաժարականը այս պահին մարսպետը Պարոս Սարգսյանը մանրամասն մեկնաբանել է, ինչի համար է հրաժարական տալի եւ դրա վերաբերյալ լրատվամիջոցները ստացել են հստակ տեղեկություն։ Ձեր եւ պարոն Սարգսյանի տարբերությունը։ Միջաստեմ իհարկե բոլորի հարցերին անդրադառնամ հնարավորինս։ Իսկ ինչ վերաբերվում է այն հարցին, որ ինչի Պարոս Սարգսյանի հետ իմ ունեցած գործնական, այսինքն փաստաբանական աշխատանք իրականացնելու ժամանակ իմ աշխատանքի հետնույթից ելնելով իր այդ հարաբերությունը որևէ խոչընդոտ չի։ Եթե մտածենք կարող է խոչընդոտ առաջացնել, նշանակման մեր երկրում յուրաքանչյուր փաստաբան, բացի փաստաբանական գործունեության, որևէ այլ գործունեություն իրականացնելու հնարավորություն չի կա։ Շարունակելու եք պաշտպանել խորհրդականի շահերը։ Իհարկե, որովհետև արդեն իմ աշխատանքային գործունեության բնույթով անհամատեղելի աշխատանք է շուտով ներկայացնելու եմ դիմում փաստաբանների պալատ, որպեսզի իմ արտոնագիրը կասեմ։ Եվ քանի որ հիմա կաշկանդված չեք որպես փաստաբան, կգնեք։ Ինչո՞վ գնալու եք, գաղտեք, մնալու եք այնտեղ, որ ծնունդով մարզեցիք, բայց այո։ Մարզում գրեթե արկա խնդիրներին, հնարավոր խնդիրներին, ինչքան հնարավոր է հանրամասնությունի տեղեկատվության աղբյուրներից ծանոթացել եմ նաև փաստացի իրավիճակին, գնալու եմ անպայման մարզ, իհարկե ես մարզում եմ աշխատանքի անցել, մարզի մարզպետի պաշտոնը, մարզում աշխատելու, մարզում գտնվելու պաշտոնը, դրա համար ես անպայման հիմա որոշ ժամանակ հետո պատրաստ եմ ներկումար լավացնել իմ աշխատանքային գործունեությունը։ Ձեր եւ պարոն Սարգսյանի աշխատանքը ինչով է տարբերվելու եւ որակական առումով, հա, ի՞նչն է նրա վատը, ի՞նչ եք դուք լավանել։ Ես չեմ ցանկանա ինչ որ մեկի աշխատանքը վատաբանել կամ լավաբանել։ Իմ եւ պարոն Սարգսյանի աշխատանքի հարաբերակցությունը ես չեմ կարող ասել, որովհետեւ դերևս ես չեմ անցել աշխատանքի, բայց կուզենամ ասեմ, որ շարունակական է լինելու աշխատանքներ, այսինքն սկսել եմ նրանից մարզում բնական մարզպետարանի բնականոն գործունեության աշխատանքների բնականոն գործունեության ապահովումը, մարզում իրականացվող իրականացվելիք ծրագրերի, այսինքն թիմակիցներ ձեզ կարելի է համարել նախ մարզպետի։ Ես անկուսակցական եմ, որևէ մեկի հետ թիմակից ասելը չեմ կարող ասեմ, թիմակից ասել ինչ ինիցիատիվ ունեք, բայց թիմ, ուրեմն ասեմ հետևյալը, իմ աշխատանքի բնույթով ես աշխատելու եմ մարզպետի պաշտոնում, ինդիկատիվ ունեմ, անաչար անկաշկանդ որևէ մեկից, որևէ թիմային, որևէ բանից կախող չունեմ, իրականացնելու եմ պետական քաղաքականությունը մարզում, պետական կառավարումը տարածքային, առաջինը հրատապ ինտեգրվելու եմ աշխատանքային գործունեության մեջ, աշխատանքային գործունեության բնույթից բովանդակությունից կհասնենք ինչ ենք լուծելու։ Պարոն Գրիգորյան, ըստ էության այն ինչ որ դուք ասացիք մարզպետի պաշտոնում, իսկ իբանը արդյոք հարցեր եք կարելի է ուրիշ։ Հարցնա կառավարությունը ինչ է ճարածի երևի կառավարությանը դա այդ հարցը ուղեք, ես շնորհակալություն եմ կառավարության ամեն դեպքում այդ առաջարկի համար։ Բանկրի քանկասեք ոնց ստացվի։ Պայմանները չկան, ուղղակի քննարկվելա իմ աշխատանքային գործունեությունը ինչ կլինի մարտին։ Բանկրի քանկասեք, դուք ասացիք, որ մարզի խնդիրներին ծանոթացել եք պաշտոնական կայքերից եւ հանրային տեղեկատվության աղբյուրներից։ Մի քիչ տարօրինակ չի, որ
նորանշանակ մարզպետը մարզի խնդիրներին ծանոթանում է կայքերի դեր։ Նաև ես ավելացրեցի, որ փաստացի տեղում իրավիճակից։ Երևի դուք լավ չլսեցիք, բայց նորից ավելացնում եմ։ Ուրեմն հստակ տեսնեմ, իմ հարցը երևի լավ չլսվեց կամ լսվեց դուք չլսեցիք, հետեւյալը։ Այսինքն մարզի խնդիրներին, նախնական բոլոր խնդիրներին, ոչ միայն խնդիրներին, մարզում տեղի ունեցած իրավիճակին ծանոթացել եմ պաշտոնական կայքից, բոլոր հանրամատչելի տեղեկատվության աղբյուրներից, իրավական աղբյուրներից, ինչպես նաև փաստացի իրականությունից, այսինքն փաստացի տեղում իրավիճակների ուսումնասիրությունից։ Հայտնաբերել չի կարելի ասել, որովհետև նոր եմ նշանակվել, դերևս առիթներ կլինի ավելի մանրամասն այդ խնդիրների վերաբերյալ խոսելու եւ դրանց վերաբերյալ իմ լուծումները առաջարկել։ Ճիշտ հասկացա, այսինքն ես հասկացա այսպես, որ այս պահին դուք հստակ տեսլական թե ինչ պետք է անեք եւ ինչով պիտի ձեր գործունեությունը տարբերվի, ես ծրագրային առումով, հա, նախորդից չունեք։ Չէ, դուք երևի նորից եմ ասում։ Իմ ասածները հետևյալ ձևով մեկնաբանեն։ Այո, հստակ տեսլական, հետևյալն է հստակ տեսլականը։ Հստակ ուղղություններ առկա են նախնական քննարկումների ուսումնասիրությունների հետ կապված, բայց որ դրանք լինեն հստական, դոգմատիկ, բնականա չեն կարող լինել, այսինքն ընթացքում հնարավոր է որոշակի ուղղությունների փոփոխություն կամ իրավիճակի բխող հարցերի դեպքում։ Բանկ հասկացեք, ումից եք առաջարկ ստացել, որ դառնաք մարդ, այդ գործընթաց առհասարակ ո՞նց սկսվեց։ Բնականա, ոնց որ միշտ սկսվում, այսինքն լինում է առաջարկ քննարկում։ Ես չեմ ցանկանա այդ հարցերը քննարկել ու բնականա կարելի է նկատի ունենալով նաև որ ձեզ կապում են Տրտա Սարգսյանի հետ, գուցե պետք է թափանցիկ լինի ամեն ինչ։ Տրտա Սարգսյանի հետ որևէ մեկը չի կարող կապել, ես բառացի հայտնեցի իմ կապը ոնց պիտի լինի, դե բնականա հիմա կարող են կապել, հիմա աղբյուրները տեղեկատվության աղբյուրներում ես էլ բազմաթիվ ինֆորմացիաներ եմ լսում, որ իրականությունից շատ հեռու են։ Մի բան է միջնորդ եր երաշխավոր են ձեզ համար։ Իմ համար որևէ մեկը երբևէ որևէ հանգամանքում չեն միջնորդում, չեն երաշխավորում, անձամբ չեմ ճանաչում վարչապետին, իմ համար քննարկվել է իմ աշխատանքային ընթացիկ այս տարիների ընթացքում իմ աշխատանքային գործունեությունը, երևի մասնագիտական եւ այլ ունակությունները, երևի այս բոլորը, այսինքն իմ ենթադրություններն են։ Իսկ թե կոնկրետ վարչապետի հետ կապված ինչ խնդիրներ կան, նորից եմ ասում, բնականա կառավարության համապատասխան ոլորտը համակարգող նախարարը պիտի ներկայացնի, այո, թե ինքնա ձեզ բնականա ձեզ ճանաչելի միջոցով ապահովել ես առումով, ասում եմ, համապատասխան ոլորտը համակարգող նախարարի հետ անձամբ ունեցել եմ զրույց եւ իմ կողմից ենթադրվելիք հարցերի ուսումնասիրության արդյունքում իմ քննարկումներ ունեցած մոտեցումները ենթադրում եմ, որ կառավարության հավանությունը արժանացել է։ Հարգելին, չեմ ցանկանում ձեր նման բնույթի հարցերին պատասխանել, ոչ թե որ ես ուսապողական եմ ուզում դրանց վրա։ Օրինակ իհարկե ճանաչել եմ, որպես մեր երկրի տարածքային կառավարման եւ ենթակառուցման անձնական բնույթի ճանաչողական պրոցես իրականացվել է այս ընթացքում։ Կներեք, մի բան ճշտեմ, նախկին մարզի ինչ-որ համար բարեկամներին աշխատանքի էր տեղավորվում, ձեր բարեկամներն առաջիկայ պաշտոններ կստանան։ Չեմ կարծում, որ նախկին մարզպետը նման գործողություններ է իրականացրել, բայց յուրաքանչյուր քաղաքացի, ով համապատասխան ոլորտի գիտելիքներին տիրապետում է, չեմ իմ ենթակայության օրենսդրության սահմաններում, եթե ցույց չի տալու նման աշխատանքների, այսինքն եթե կլինի մարդ, որ արժանի է, բայց իմ ենթակայությամբ չի կարող աշխատել, բնական օրենսդրությունից դուրս որևէ բան չեն կարող անել, բայց որպես ընդհանուր մոտեցում բարեկամական հարաբերություն թեկուզ այդ մարդուն շատ քիչ ունեմ, բայց եթե կլինեն արժանի մարդիկ, անկախ ով կլինի, օրենսդրության սահմաններում, եթե դա իրավական առումով խոչընդոտ չի լինի, բնականա կարող է դրանց աշխատանքային գործունեություն իրականացնել ու ցանկացած ոլորտում, ոչ միայն այդտեղ։ Պարոն Միշկարյան, նախկին մարզպետի հետ արդյոք խոսել եք, ներկայացրել են մարզի խնդիրները, եւ մեկ հարց է՝ պարգևատրումների հետ կապված աշխատավարձերի հետ կապված, դուք արդարացված համարում էիք, որ բարձրացված մարզպետների աշխատանքի արդյունքը այնպիսին է, որ պետք է աշխատավարձ բարձրացնել։ Ես չի, որ պիտի հիմա այդ աշխատանքների արդյունքը գնահատեմ կամ այդ հարցի պատասխանը կարողանամ ձեզ տալ, որովհետեւ ըստ էության որևէ իրավական կամ որևէ փաստացի տեղեկատվության չեմ տիրապետում, որ ձեր հարցի պատասխանը։ Ձեր ինչ աշխատավարձ են խոստացել ստացված աշխատավարձ չկա, օրենսդրությամբ սահմանված կար
հաշվարկում, ինչպես ցանկացած։ Ես ցանկարքեվաճարներ ասում եմ ձեր աշխատավարձ։ Ինչպես բոլոր մարսպետերին, այնպես էլ։ Ինչքան մեկ հարց նշել էին այո մարսպետի հետ կապված։ Խոսել եք իր հետ, ներկայացնում եք։ Պատրաստվում եմ խոսել մարսպետի հետ մի օգտակար ժամերին։ Դե լավ, շնորհակալություն։ Մասնավոր ոլորտի Մասնավոր ոլորտի պետական ասելու դժվարությունները իմ դարձիկով ֆինանս հիմնա չեմ կարծում, որ պետական պաշտոնյաները պաշտոնի ասելուց առաջինը ֆինանսի մասին են մտածում, այդ թվում նաև ես չեմ մտածում, որ առաջինը ֆինանսական բարելավման կամ ինչ-որ առումով, եթե տեսնում եմ ինձ այդ ուղղությունով ու ես տեսնում եմ մարզում, որտեղ որ ես մեծացել եմ, հնարավոր է եւ իրականացվելիք իմ գործողությունների արդյունքում մարզի բնակիչների կյանքը բարելավել, ուրեմն ավելի կարևոր հարցեր եմ կարող լինել, ու այս ընթացքում հնարավոր է բարի գաղափարների ծրագիր ասելստա շուտ լինի, չգիտեմ, դե ժամանակահատված չեմ կարող ասել, ու տրամաբանական էլ չի, որ ես ասեմ այս ժամանակահատված կլինի, համենայն դեպս անաչար լավ աշխատանքի արդյունքը միշտ կունենա իր տրամաբանական լավ ավարտ։ Ձեր մարզը ունի ճանապարհների խնդիր, ոռոգման խնդիր, պատմամշակութային հուշարձանների պահպանության խնդիր։ Կասեք, այդ հարցերի լուծումը ո՞նց է պատրաստվում։ Այդ հարցերի լուծումը հարցերի ուսումնասիրության արդյունքից, յուրաքանչյուր հարցի լուծում կունենա իր սպეციფიկ, ասինքն յուրաքանչյուր հարցի ուսումնասիրությունից հետո դրա սպეციფიկ լուծումը կտրվի։ Հիմա որպես ընդհանուր պայման չենք կարող ասել, որ այդ ճանապարհների լուծումը ու պատմամշակութային արժեքների հետ կապված լուծում, այս տիպի լուծում ա ունենալու։ Առանձին սպეციფიկ լուծում ա ունենալու, քննարկելու ենք տեղում, եթե հնարավոր է տեղում արկա միջոցներով այս հարցերի լուծումը լուծում, եթե ոչ բարձրացնելու ենք հարցերը կառավարության առջև համապատասխան կարգով։ Բնակիչները մնացած կարևոր փոփոխություններ կլինեն հաստատարանը։ Այս հարցերի պատասխանները ընթացքում ձեզ կտամելի, որովհետև այս պահի դրությամբ ես չգիտեմ, կլինեն կադրային փոփոխություններ, թե ոչ։ Պատրաստ եմ աշխատել բոլոր այն աշխատակիցների հետ, ովքեր որ իրենց աշխատանքային պարտականությունները կանեն լավ ու պատշաճ, որտեղ տրամադրվածություն չկա գնալ եւ կադրային փոփոխություններ անել։ Գնալ եւ լավ աշխատելու համար տրամադրվածություն։ Ամուսարը ձեր մարզումը կողն է դրա ժողովրդականը, թե բոլոր հարցերի ընթացքում պատասխանները կտան, որտեղ այս պահի դրությամբ չեմ։